Բարև ձեզ, բաժանորդներ ջան, այսօր խաղալ ենք PUBG, այսօր ձեր համար մի հատ լավ challenge եմ մտածել։ Մենակ ավտոյով տոփում ենք, պիտի ավտոյի շիշն եմ։ Կամ եթե զենք կարամ օգտագործեմ ավտոյի մեջ։ Այսինքն պիտի ավտոյի մեջից չիջնեմ, մենակ ավտոյով տոփեք պիտի անեմ։ Կամ եթե ավտոս տրակավ, ես իրավունք ունեմ բան, իջնեմ ավտոս փոխեմ։ Գնացինք հիմա Վիկտորով ենք խաղում, էս Վիկտորա չի, անունը չեմ հիշում, Վիկտորա չէ, բայց թե։ Մտնենք հիմա պիտի մենակ բան անենք, ինչ էր, ավտոյով պիտի մենակ տոփենք անենք։ Ուր, այսինքն, եթե ավտոս խփեցին կամ սենց տրակավ, ես իրավունք ունեմ ավտոս փոխեմ, բայց բանը ոտով պիտի չխաղամ, մենակ ավտոյով։ Մյուս անգամ գրեք ինչ challenge անենք։ Ձեր կոմենտները մտնում միշտ կարդում եմ, պատասխանում եմ։ Ձեզ տենեմ, այս վիդեոյի տակ հավաքում ենք 20 լայք ու կոմենտներում գրեք թե ինչ բան անենք։ Ինչ էր, հա։ Ինչ խոսքի կարանք մենակ UMP-կով, չգիտեմ։ Մտեք կոմենտներում գրեք կամ UMP-կով, դες տարբեր զենքերով կամ մենակ մոտոյով տոփնեք, ամենադժվարը ինձ թվում է դա։ Կամ մենակ P90-ով, ժողովուրդ ջան, մտեք կոմենտներում գրեք, անպայման ձեր ասածը կանում ես։ Ժողովուրդ ջան, մի հատ բան եմ մտածել, որ տես, ես մի հատ լավ բան հավ ձայն հավաքում, համ է Brawl Stars, դրա համար որ արդար լինի համ Brawl Stars լինեմ PUBG։ Ես մի այսօր խոսքի PUBG գցեմ, չէ՞։ Երկու օրից Brawl-ի գցեմ, հիմա հետո էլի PUBG, տես ամեն օր մի բան գցեմ երևի, հա։ Տենց է, արա երկու հոգով ենք մնացել։ Դե ելնեմ ենք վերև, ժողովուրդ ջան, որտեվ ներքևի լուտը չի լինում։ Այսում լուտը։ Արա, այս երրորդ համար լավ բան ա, արա։ Մտնում ա, կես ելնում ա։ Հելանք։ Որ ջան, ոնց տեմ կես խաղացող ես գլխարկը նորը մանրե։ Հիմա հավաքում եմ դրավի շոր առնը, որ իհարկե թա։ Ան գլխարկամ շորը։ Իջնենք մի տեղ, մի հատ լուտ անել բան գտնենք։ Արա, բայց ես ժող, նայեք ինչ եմ անում։ Ես զենք եմ եկալում ապահովության համար, բայց չեմ կրակում։ Ես լրիվ մոռացել էի, որ պիտի ավտո բան անեմ։ Եկեք զենք վեկալենք, որ չասեն էլ, էսի չի խփում։ Նայեք, вообще չեմ կրակում։ Հիմա էլ մենք իշխան կարանք շուտ։ Պիտի ինեցանք մեզ չխփեն։ Սականը վեկալ, որ չասեն էլի։ Էսի ոտա։ Զենք չի վեկալում։ Դե համար եկեք մասանք վեկալենք, էս պիստոլետը վեկալենք, որ չասեն էլի։ Հիմա հելանք ստուց։ Իջնում ենք մի հատ մաշինա ենք գտնում ու արդեն իջնում ենք մեր, ոչ ասում, մեզ challenge սկսում ենք։ Եկեք գնանք ավտոյի մոտ միանանք։ Այդ ավտո գտնենք նոր էլի։ Սրա ժողովուրդ ջան, իջակ մեր հին լիվիկ, էս հին լիվիկն ա եղել, հին։ Բայց նոր հետ եմ բերել, մալադեց իրանց։ Հիմա ինչ ենք անում, գտնում ենք ստե մաշինա։ Ստե մաշինա ինչ դժվար է լինի։ Հիմա ինչ անենք, ժող, մաշինա չկա։ Հեսա։ Սա ժողովուրդ ջան, մեր challenge-ը համարվում է սկսած։ Գնացինք։ Ելանք։ Դե ավտոյի արա ինչ ես անում։ Դե ավտոյի մեջ չիջնենք։ Ուզում եմ երևի մյուս վիդեոն առաջ դեմքով, մենակ առաջ դեմքով վիդեո անենք։ Մենակ առաջ դեմքով տոփնենք։ Вообще դե ես գիտեք ինչ պիտի անենք։ Կամ եթե իրավունք չենք ունենա, հա, բան անենք։ Ավտոյի մեջ կրակենք, բայց եթե կա, որտեվ ողոն էս իրավիճակա, որ ավտոյի չես կարող, էլի, դե ավտոյի մեջ կրակես։ Այսինքն իմ challenge-ի պայմանն է, որ ավտոյի մեջ չիջնեմ, բայց իրականում ես որ մտածել եմ, պիտի ավտոյ մենակ գցեմ տակները, դες կրեմ, բայց դες չի լինի։ Ահ, մենակով մնացի, ժողովուրդ ջան, սա հելան։ Արա հելեք եւ вообще, ախ, մենակով ավելի է դες։ Հելանք։ Եթանք մե, արա չէ, հելում ես։ Ֆռա, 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 հիմա պիտի եկա ճամփա հետ եթանք։ Սես գնա, ոչ, նոր ավտո է, հա, ոնց որ։ Լավ է սիրուն է։ Ժողովուրդ ջան, բայց մի հատ նոր Ռոնդո աշխարհի մի հատ նոր ավտո են բերել, էս սիրուն է, սպիտակ գոնի ջիպ։ Ինչո՞ խոսում ես քան արա։ I need attachments. I need attachments. Charge! I need attachments. Ասում հետ եմ ընկերա։ Բրջան, ձեն հետ կտեք թո վիդեո անենք, էլի արա, ասում ես դու։ Օրանս կուզես բանի մոտ եթայինք։ Հեսա։ Չէ, չէ, ասում է, չէ, ժողովուրդ ջան, սես բաներ պետք չի անել։ Հիմա ասես փռում ենք, պիտի ավտոմեջը ճիշտ ենք, հիշում եք, չէ՞։ Հիմա լուսամուտը կախում ենք։ Մենակ չասե կախվեր, չէ, չէ, չասես, չէ, չէ, չէ։ Շող մենակով եմ մտնում, արդեն սրանք զզվեցին։ Մենակով ենք մտնում։ Давай։ Մտնում ենք մի հատ նորմալ խաղում ենք, եթե կռվանք, всё։ Բան չենք անում։ Հելանք։ Թե այս ռաունդը կռվանք, կռվանք, всё։ Բան չեմ անում։ Մենակով եմ, չէ՞, մտե։ Բայց մենակով ավելի լավ է, քան թե ինչ-որ մեկի հետ։ Ավելի լավ ասենց։ Մտնենք մի հատ լողնանք։ Օրա, այս ինչ սիրուն ջրվեժ ա։ Արևան, թելի вообще ռադել ես դու։ Էլա, արա, արա, դե մտնայ, արա։ Դե մտնայ, գլխոտ չուտես, այ, այ, գժ։ Տանգս գլուխ է թում, արա, բա որ հե, ասի, բախտդ բերել եմ, նման ես, մեկին ես խփի, արա, որ թե գլուխդ ուտեիր, արա։ Մեղքս եկավ, թե չկողա հենե քիթը ջարդեի։ Давай, ժող։ Մենակով ենք, լավ, ոչինչ։ Մենք էս անգամ մենակով կխաղանք։ Չո, ասես ընկնում այդ սա։ Ստե չենք իջնի։ Իջնենք նեստը մոռացել էի, որ ստե պիտի չիջնեմ։ Նե, էտանք նեստեղ որ ավտո լինի, էլի։ Ստե вообще չեմ իջնում ես։ Իջանք։ Որտե իջնենք, ժող, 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 որտե իջնենք։ Իջանք ստե։ Ստե մաշինա չկա, փողոցների վրա պիտի իջնենք այ։ Ստե լիքը մաշինա պիտի լինի, ինչքան գիտեմ։ Էսա գարաժ, всё։ Գտած է սաղ։ Սա պիտի եկալենք Վիլիս, որովհետև Վիլիսով ավելի ապահով է, քան թե մնացած այն երեք ավտոներով։ Թե արեցի Վիլիսը չէր, չէ՞։ Է, եկավ։ Է, եկավ։ Արագ եկալ է մաշտին։ Մաշտին մեկը թռնում։ Է, ոչ մեծ եկալ։ Շուտ արա։ Նստի թռանք։ Պրծանք, всё։ Արա մոտս զենք չկա, բա ես ինչ եմ անում։ Թքամ ես։ Դրիֆտ, ուխ։ Սիրուն էր, է։ Давай, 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 давай։ Որ սիրուն դրիֆտ անում, արա։ Вообще настройки մեջ կա, որ ավտոյին դրիֆտի տակ ես դնում, բայց չգիտեմ այդ որն ա։ Ժող, բայց ախր ես իրավունք չունեմ մաշտու մեջ իջնեմ։ Ոնց եմ ես զենք գտնելու։ Թքա ես, արա։ Ոչ, պայման իջնեմ, այդ զենք բեկալեմ։ Դե արա առանց զենքի յոլա գնաս դե։ Սես այնքան փողոցներ այնքան պիտի ֆռամ, մինչև այդ մեկին գտնեմ։ Շորջան, էշություն արիմ ես։ Ինքս իմ գլխին սարքեմ, արա։ Բայց էշություն ես կանի։ Արա, կարող է հեծանիվով եթանք, արա։ Ժող, բա ինչ անենք, զենք ա մեզ պետք։ Բայց լուտ անելու իրավունք ունենք, բայց։ Մի պայմանով կարամ ավտոյի մեջ իջնեմ, որ լուտ անելու վախտ, մեկ եղբայրս պիտի լուտ անես։ Այդ վախտ իրավունք ունեմ։ Արա, իմ մաշտուս ա։ Որտե՞ղ դա ես մաշտուս թափած։ Լիվիկ ենք, լիվիկ ենք, հա մյուս անգամ Էրանգել կխաղանք, բայց Էրանգել ամենադժվարն ա։ Բայց ժողովուրդ, սա դժվար չելենջ PUBG-ի համար իմ ալիքում չկար։ Իսկ իմ ամենաառաջի պաշտոնապես երևի։ Չէ, ախպեր։ Ա, կարող ավելի դժվար չելենջ դուրս ելնես, լավ ա։ Որ անեմ, գժվանք սես փողոցներով ման գալուց։ Արտե։ Ուժեն մեկը չկա ստե։ Գցենք մեկին տակը։ Կկռս 100-ի տակ եթում ենք։ Մի հատ երգ չկա զելենք։ Կայք մտ այն հայկական երգերից դնենք էլի։ Ինչ երգ դնենք շող։ Եսիմ։ Կին Արցախ, չգիտեմ ախպեր։ Ինչ երգ դնենք։ Կդնենք մի հատ երգ դնեմ։ Շե։ Մի րոպե ժող մի հատ երգ դնենք։ Ինչ երգ դնենք բայց։ Կայք մտ իմ սիրած երգից դնենք էլի։ Այս երգերը շատերը չիմանա, բայց ոչինչ, մի հատ դնենք։ Давай сука։ Ինչ երգը երգ լսել եմ, որ մի քիչ տրամադրվեմ էլի։ Լավ, հա։ Գնաց։ Ելանք շող ջան։ Բայ։ Открою я, знаю сам, точно знаю, поверь мне. Էս գարաժ էլ չի աշխատում, всё, ես վեկալել եմ արդեն։ Արդեն ինչքան նույն տեղերը ֆռում։ Ույ։ Լավ չես ազիզ։ Արա գնա։ Առաջին կիլ։ Արա լավ, արա մենակ չասի կարա, բենզին չկա մեջը։ Գժի տեղ եք դրել արա ինձ էլի։ Թող էս բանի գլուխը արա։ Իրավունք չունեմ կրակելու, ժող։ Մտես ավտոբուսի մեջ ալը։ Ժող, բայց ինչ անեմ, իրավունք չունեմ կրակելու։ Դե ապահովության համար ես կրակեմ։ Խախտում եմ բան կանոնները, բայց դե ես իրավունք չունեի կրակելու, բայց դե արա թռնեմ ես։ Թռեմ մաշինով եկամ։ Այս անգամ սիտակ է, թռի։ Ուր է այդ մաշինը։ Գնա արա գցի տակը դրան։ Օհո, լցվում ստե։ Գնացին դռոպ լուտ անել, դրա վախտը չի։ Գնա արագ լուտ անենք։ Ժոլը գուշակե ինչ երգ եմ դրել։ Ժորժան, շուտով ասեմ մենք գեյմեր ենք դառնալու։ Շուտով էլի, բայց չգիտեմ որ շուտ դառնանք թե չէ։ Կդառնանք լավ։ Ժորժան, ով կոզի PUBG սականտո աբզոր անեմ։ Մենք զենք ունենք, բայց չենք կրակում էլի։ Բա ինք չասի եսի քյալը արա, մենակ ավտոյով եմ ման գալ։ Արա տեսան այդ գցեմ տակը ժո։ Գնացինք։ Հեյ, ոայ։ Ես հաստատ գիտի որ ես յութուբեր եմ։ Արա մի քիչ։ Արա լիֆտն էլ էս չի։ Արա գազավատ արա, որ սրանք գցես տակը։ Արա ինչ եմ անում, արա կատունն է, կարա էսի, ոնց որ ես կատուն եմ, էսի մուկ եմ, արա ընկել եմ հետևից, մի ժամ ֆռռում եմ հետևից, արա։ Շոսը կատաղելու եմ, իջնում եմ կրակ եմ, в общем, սրան։ Արա կերար։ Զգուշ էլ էլի, չէ՞ ախպեր։ Չէ՞ դες գլուխդ ուտես։ Ու խորը սիրում սկիները հետ տղու։ Ժորժան, էս քո վիդեոն պրծնում եմ, որտեղ իմ էլ հարմար չի, բայց Ժորժան, էս վիդեոն շարունակելի է անելու։ Հիմա եկեք մի հատ մի հատ կոպեկ գտնենք, կամ նայեք ինչ ենք անում, տրակ հասնում ենք սեսի։ Գցի։ Գնա։ Գցենք սանդակով վիդեոն պրծնենք։ Յուհու։ Արա, ես ինչ ճիշտն է, արա, բոտավորություն արիմ, արա։ Բոմբը գցի, ես իմ բոմբի վրա տարակամ։ Լավ, ժողովուրդ ջան, այսօր վիդեոն այսքանն էր, կհանդիպենք մի քանի օրից, տեսություն։